צהר צינגן צרי כהנץ פיתק בצקון זמר והוקנץ בצעני הרבו שוטה צינצי מריק אף נצית פוקרי כסמר וגנץ קרום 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 צחפום אין קרום נרק קרניס פיתק כפוי בצחום אין צריק מר הרב ירקן קום ירקום אהוב
Thank you.
չանի, դեռ չեմ տեսել քեզ մայրի, թող քո կյանքի օրերը անցնեն ինչպես տոները, ինչպես կասեր մեր Տիգրանը։ Ախր շատ եմ կերել ես, թե
հայրիկներ առանց ձեզ ոչ մի տեղ չեք հասնի։ Բալիկները ինչ որ ցանկացան, դրանից ավել դժվար է ցանկանալ։ Միակ բանը, որ իրենք չասացին, բայց գիտեմ, որ առանց դրա կերջանիկ չեք լինի, իրենց ժպտացող ծիծաղկոտ աչքերն են, որոնց դուք պետք է ջերմությամբ միշտ հետևեք։ Ես ցանկանում եմ, որ միշտ այդ ծիծաղկոտ ժպիտով աչքերով դուք ուրախանաք, ծաղկեք, նոր ուժեր վերցնեք, շնորհավորում եմ։ Դեռ ուշ չէ, ապրիլի 7-ը դեռ առջևում է, մի ամսակը մեր ուժի մեջ է։ Սիրելի մայրիկներ, տատիկներ, դաստիարակներ, բոլորիս մի ամսակը գեղեցկության մայրության տոնը շնորհավորում եմ, որովհետև դա իրոք մեծագույն երջանկություն է, և մարդ էլի արժեք չէ, քանի ինքը ծնող չի դարձել, չի մայրացել, կարծում եմ սրա հետ ոչ մեկ չի վիճում։ Եվ այսօր այս բալիկները իրոք ամենաչքնախ, ինչպես ասեց բալիկը, իրենց և տրամադրությունով են, և արտաքիններ, և ամեն ինչ է իրենց, դուք տեսաք, որ երեխաներ կային, իրենք իրենց հանդեսով էին, մեր գանայի աղջիկը ինքը իր հանդեսն էր պարում, ազատ թռվում, և այդպես պիտի լինի, այո, երեխան պետք է իր մանկությունը վայելի, ինքը կապանքների մեջ պիտի չլինի, ինքը բացարձակ պիտի ոչ մի կոմպլեքսներ չունենա։ Շնորհավորում եմ, որ մեզ բոլորիս, և խմբին, և ձեզ, հարգելի ծնողներ, դա հաջողվել է, որ երեխան մեծանա սիրո մթնոլորտում, անկաշկանդ, և մեր հայրենիքը շնացնեք, բալիկներ, շնորհակալություն, որ պարգևեցիք լիքը ուրախ պահեր, ծիծաղ, պարգևեցիք ժպի, հումոր, երկերաշտություն, ձեր գեղեցիկ Անուշիկ դեմքերը, ծիծաղկոտ հայրուն աչուկները, շնորհակալ եմ դաստիարակին, Տիկին Բանդալյան, Տիկին Վարագյան, դաստիարակի օգնականին Ուրեջկա։ Եվ ամբողջ աշնակազմը, որը որ ինչ-որ բան անպայման նպաստել էր ինչ-որ բանով այս հանդեսի կայացմանը, կարծում եմ, որ տեղին կլինի, ունեք խոսքին ունենք, ես իրա խոսնակն եմ այսօր, ձայնի խնդիր ունի ինքը, կարծում եմ, որ էլ ավելի շքեղ կլինի ավարտը, եթե երեխաները վերջում երկի մեր հետո հնչյունների տակ բարձրանան հետո ճաշուտելու անպայման։ Հայրը